Գեղեցկությունը եւ հրապուրիչ ժպիտը հաջողակ մարդու համար պարտադիր պայման են եւ ներդաշնակության կարևոր բաղկացուցիչ մաս են կազմում։ Եթե ատամների ինչ-ինչ հիվանդություններ մարդուն զրկել են անթերի ժպիտ ունենալու հնարավորությունից, հոգ չէ, որովհետեւ այստեղ օգնության է հասնում էսթետիկ ստոմատոլոգիան։ Այսօր էսթետիկ ստոմատոլոգիայի հնարավորությունները կարծես թե սահմաններ չեն ճանաչում։ Այն գիտության եւ արվեստի համադրությունը, որը ստեղծված է անհատի իդեալական կերպարը իրականություն դարձնելու համար։ Wellness Dental, ատամնաբուժական կլինիկայի համահիմնադիր, 2020 թվականին լավագույն երիտասարդ բժշկի կոչման արժանացած, 2023 թվականին Գերմանիայի ստոմատոլոգների միջազգային ֆորումում վերապատրաստում անցած բժիշկ ստոմատոլոգ, պարադոնտոլոգ, իմպլանտոլոգ Արմեն Ներսիսյանը տարիների ձեռքբերած փորձը մեծ նվիրումով ներդնում է իր աշխատանքում։ Նրա ղեկավարությամբ կլինիկայում կիրառվում են ստոմատոլոգիայում միայն առաջադեմ նոր արարական ժամանակակից տեխնոլոգիաներ եւ արդի բուժ մոտեցումներ, ապահովելով ծառայությունների բարձր որակը։ Իմպլանտացիան իր հերթին առանձնահատուկ տեղ է զբաղեցնում կլինիկայի գործառույթների մեջ, որը համարվում է ժամանակակից ստոմատոլոգիայի եւ պրոթեզավորման ամենահեռանկարային, համապատասխան եւ պահանջված ուղություններից մեկը։ Կլինիկայում առկա է համաշխարհային հանրաճանաչություն վայելող տարատեսակ իմպլանտների լայն տեսականի։ Այս եւ այլ նորագույն մեթոդներին գերազանց տիրապետում են կլինիկայում աշխատող բանի մաց մասնագետները, որոնք իրենց յուրաքանչյուր հաճախորդին ցուցաբերում են գրագետ եւ անհատական մոտեցում։ Իսկ կլինիկայի ներսում տիրող ջերմ, բարեկիրթ եւ հյուրընկալ մթնոլորտը գրավում է նույնիսկ ամենաքմահաճ այցելուին։